Kristallayın, hamovcur, patmakan ahpürit. Bu zamanlar da anlak ahtarak tutuşunların gitek, Voraliye ve Haydar Arel'e ahtarak tutuşunların pasi, Rusya Sarı'nın tutuşunları spasmın, Astevçen Paşinyan'ı gönlüm ve Eylül'ün spasen ki imzalatçıları kılığına, esmasa zerdine hatakarı. Arel'i... Դե հիմնական մեզ առնչվող հիմնական երկու երկրում հիմա դու Ադրբեջանն էլ ավելացավ, եթե հաշվի առնենք, որ Թուրքիայում էլ թիմ ընտրություններ են, բայց շատ կարևոր ընտրություններ են իրենց համար, փաստորեն այո, հենց մեզ հետ առնչություն ունեցող մի քանի երկրներում ընտրություններ են։ Ես ուզում եմ դժբախտաբար մի հիշեցում եմ անեմ, շատ վատ հիշեցում, 2020 թվականին Երբ Միացյալ Նահանգներում նախագահական ընտրություններ են, պայթես պատերազմը 44-օրյա պատերազմի, այսինքն Ադրբեջանը օգտվեց այն հանգամանքից, որ միջազգային ուշադրությունը թուլացած է տարածաշրջանի նկատմամբ եւ դիմեց ագրեսիվ գործողությունների։ Ալիևի ընտրությունների պարագան շատ հասկանալի է։ Ինքը այս պահին ունի շատ բարձր վարկանիշ եւ Ադրբեջանի եզակի առաջնորդն է, որը հնարավորություն ստացավ նախագահական դրույթներ կազմակերպել անգամ Լեռնային Ղարաբաղում։ Տեսեք, հպարտորեն նույնիսկ հայտարարում է, շատ մեծ հպարտությամբ հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղում 20,000 մարդ մասնակցելու են դրույթներին։ Այսինքն սա բացառիկ առիթ է, Ադրբեջանը առաջին անգամ է Գոնե Ադրբեջանի նոր հանրապետությունը առաջին անգամ է կարողանում ընտրություններ կազմակերպել երկրի ամբողջ տարածքում։ Սա մեկ։ Երկրորդը Ադրբեջանը Ալիևին պետք է ժամանակ ձգձգել եւ խաղաղության պայմանագիրը չստորագրել։ Նախագահական ընտրությունները հրաշալի առիթ են, որտեղ նա մտածում է, որ դրանից հետո Ռուսաստանում են ընտրություններ, հետո Միացյալ Նահանգներում են ընտրություններ, Եվրամիության խորհրդանի, Եվրախորհրդանի ընտրություններն են, եւ նա մտածում է, որ այդ բոլոր իրադարձությունները այդ երկրների ու կառույցների ուշադրությունները կենտրոնացնելու են իրենց ներքին քաղաքականության վրա, թուլանալու է մեր տարածաշրջանի նկատմամբ ուշադրությունը եւ ինքը հնարավորություն կստանա ագրեսիվ ժամանակ շահել, հետո ագրեսիվ գործողությունների շնորհիվ Հայաստանի նոր զիջումներ կորզել։ Ա թե ինչ է Ադրբեջանը գնում նախագահական նոր արտահերթ ընտրությունների։ Ինչ վերաբերվում է Հայաստանին, տեսեք, մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանը հումորով հերքեց արտահերթ ընտրությունների հնարավորությունը, երեք իրենց կուսակցության վարչության անդամ Վարշակ Հակոբյանը ավելի ուղիղ տեքստով հերքեց, բայց ԿՊ-ականների խոսքը որևէ մեկիս համար դատողություն անելու համար հիմք չի։ Մեկ 100 Եթե ոչ 100 100-ավոր տասնյակ անգամներ ենք տեսել, որ նրանք մի բան խոսում են, մեկ այլ բան անում են։ Գրեթե բոլոր դեպքերում դա այդպես է ավելի շուտ։ Հիմա արդյոք խորհրդարանական ընտրություններ կլինեն, թե ոչ։ Հիմա որ տեսնում ենք այն քայլերը, որ Փաշինյանը անում է, դրանք միանշանակ տանում են խորհրդարանական արտահերթ ընտրությունները։ Օրինակ, նա սկսել է իր կուսակցական ժողովները կազմակերպել մարզերում, ակնհայտորեն մարզային կառույցները ամրապնդելու խնդիր է լուծում։ Նա ուզուրպացնում է բոլոր այն դիմերը, որտեղ հաղթել էին ընդդիմության թեկնածուները։ Վերջի ամենախայտառակ արարը տեղի ունեցավ Ալավերդիում, դիմացը Գյումրին է, այլ համայնքներ եւս։ Նա աննախադեպ գրոհ է սկսել խոշոր կապիտալի դեմ, թեստային է տարնում Գագիկ Ծառուկյանի դեմ ներկայացված հայցը, որովհետև նա ըստեղության փորձում է սեփականության վերաբաժանում անել, կապիտալը խլել են մարդկանց ձեռքից, որոնք իրա վերահսկողության ներքո չեն, որպեսզի այդ փողը հանկարծ չդրվի, ասենք, քաղաքական հասարակական գործընթացների վրա, անվերահսկելի կապիտալ է իր համար, այսինքն կուլակաթափության գործընթացը տեղի ունենում։ Այս բոլոր նշանները ցույց են տալի, որ նա էլ չի բացառում առնվազն իր համար որպես տարբերակ արտահերթ ընտրությունների անցկացումը, բայց որպեսին արտահերթ ընտրությունների անցկացնի, երաշխիքներ պետք է ունենա, երաշխիք դրսից արտաքին աշխարհից երաշխիքներ, այդ երաշխիքները վերաբերվելու են կամ նրան, որ Ալիևը պայմանագիրը ստորագրելու է, կամ իր համար վատագույն դեպքում նրան, որ հնարավոր կլինի արտահերթ ընտրություններով իր անցնում հեռանալ։ Այս երկու երաշխիքներից որևէ մեկը ինքը արևմուտքից կամ Ռուսաստանից այս պահին չի փոկել, փորձում է երաշխիքները այս պահին փոկել Ալիևից,
ուեւ Էրդողանից կստանայդ երաշխիքները, արտահերթ ընտրությունների կգնա, չի ստանայդ երաշխիքները, արտահերթ ընտրությունների չի գնա, բայց ավտորիտար ռեժիմը երկրի ներսում կուժեղացնի։ Ռուսաստանում ստացվող ընտրությունները, գիտեք, Ռուսաստանի զինվորականությունը նաև առաջադրեց, աջակցությունը հայտնեց Պուտինի։ Այս մասով խնդրեմ ձեր նահատականը տալ, ինչ սպասենք նաև և ինչ փուլում են այսօր հայ-ռուսական հարաբերությունները։ Այո, ռուսական հարաբերությունները պատմական ամենացածր աշխարհի վրա են գտնվում։ Պատմականորեն չկա այս պահին։ Այս պահին կարելի ասել հարաբերությունները ընդհանրապես չկա, որտեղ ոչ երկում, ոչ բազմակողմ, այսինքն այդ Եվրասիական հարթակներում Հայաստանը Ռուսաստանի գործընկերների չի շփվում։ Սա այնքան ակնհայտ է, որ նույնիսկ արդեն երկու կողմերի պաշտոնյաներն են արձանագրում։ Հիմա ինտրիգային ամնում են հարցը, արդյոք դեկտեմբերի վերջին Նիկոլ Փաշինյանը կմեկնի ԱՊՀ և ԵՏՄ գագաթաժողովներին մասնակցելու, թե ոչ։ Ես կարծում եմ մենք հասել ենք կարմիր գծին, որտեվ Հայաստանը ԵՏՄ-ում նախագահություն դիստանցնի, և եթե օրինակ դրանից է հրաժարվի, իսկ եթե Նիկոլ Փաշինյանը չի գնում, դա հավասարազորը դրան, դա արդեն հայ-ռուսական հարաբերությունների ճգնաժամը վատ իմաստով մի նոր հանգրվանի կհասցնի։ Եվ ճիշտ է նաև այս հարցի ձեր գնահատական տակարոն Սուրենյանց, Բայդեն Զելենսկի հանդիպումը կայացավ և հատկանշականը նաև մի ներդրել են քննարկում, Բայդենի ծիծաղ այն հարցին, արդյոք այս պատերազմը Ուկրաինան կհաղթի։ Գիտեք, ցանկացած ողջամիտ մարդ այսօր կծիծաղի, երբ որ իրան հարցնես Ուկրաինայի հաղթանակի հնարավորության մասին։ Արևմուտքում ավելի տպավորիչ պատասխաններ, քան ցանկացած լոլոներ, որ նա պետք է հնչեցներ։ Հետո բոլոր քաղաքական գործիչները չեն կարողանում Նիկոլ Փաշինյանի պես ստել։ Այդ պարագայում գերադասելա ժպիտով քողարկել ինչ որ էմոցիա կամ բան, հա։ Ուրեմն տեսեք, բազմաթիվ փորձագետներ արևմտյան ընդվորում, վերջին օրերի շատ բացահայտ վերլուծականներ են տպում արևմտյան մամուլում այն մասին, որ ֆունկցիոնալ առումով Ուկրաինան որպես անկախ պետություն դադարել է գոյություն ունենալ։ Սա մեկ։ Երկրորդը, զինված ուժերի, զինծառայողների միջին տարիքը դարձել է 43 Ուկրաինայում, դա կատաստրոֆա է։ Պատկերացնում եք, ինչքան մարդկային ռեսուրսի դեֆիցիտ կա այդ երկրում։ Երրորդը, հակաարձակումը ամբողջովին ձախողվեց ուկրաինական։ Չորրորդը, արևմտյան բոլոր մայրաքաղաքներում վեճեր են արժի շարունակել սպառազինության մատակարարում Ուկրաինա, թե ոչ։ Ավելի կոնկրետ, ամենամեծ դոնորը այդ հարցում Ուկրաինայի, Ամերիկայի Միացյալ Նահանգները, առայժմ որևէ նշան չկա, որ հանրապետականներն ու դեմոկրատները այդ հարցում կարող են միջև տոները կոնսենսուսի գալ։ Իսկ այս բոլոր բաները արդեն բոլորի հանրակումարը իսկապես ծիծաղ կառաջացնի, երբ որ մարդուն հարցնեն Ուկրաինայի հաղթանակի հնարավորության մասին։ Հիմա Ուկրաինայի մաքսիմալ խնդիրը կարող է լինել գոնե պետականության փլուզումը կանխելը։ Չէ, պետականության փլուզումը կանխելը նույնիսկ։ Իհարկե, որովհետև հիմա ռուսներն էլ շատ ագրեսիվ են դարձել և հեշտ չեն գնալու բանակցությունների։ Մանավանդ իրենք զգում են, որ Ուկրաինա կան հասարակության մեջ կուճապա, Ուկրաինայի նկատմամիջազգային ուշադրությունը թուլացել է, հակաարձակումը ձախողվել է, իրանք հրետանու խնդիր չունեն, հակառակորդը ունի, ես բոլորը ռուսներին շատ ավելի ագրեսիվ և մաքսիմալիստական օրակարգ ներկայացնելու առիթ է տալիս։ Ցավոք սրտի ամեն ինչ տանում է դրան։ Ինչ եմ ասում ցավոք սրտի, որովհետև ամեն դեպքում ուկրաինացի ժողովրդների տառապանքների կորուստների փաստը չի կարող որևէ ողջամիտ մարդու։ Դա գիտեք, աշխարհում կա գոնե արդարություն և կա օրինաչափություն, պատերազմները ողբերգական բաներ են, սարսափելի բաներ, բայց եթե դու ցանկացած ես եթե ապրումակցությունը արևա ժողովրդին ցավով, դա գալիս է ցանկացած պետություն ու ժողովուրդ շահում է կամ իր ողջամիտ ղեկավարության ճիշտ քաղաքականության շնորհիվ,
կամ հայտնվում է փորձանքի մեջ արգացած խնդիր իշխանությունների հետևանքով։ Հիմա ուկրաինական ժողովրդի հետ տեղի ունեցել հակառակ։ Ծամի փող կապած արեցին։ Չի հասցնի։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։